Ամբողջ օրը մեր հետևից սենց ֆռում եք, սենց հոլի նման ֆռում եք, գիտեք որտեղ ենք նստում, ինչ ենք անում, ում հետ ենք հանդիպում, այդ ամբողջը գիտեն իրանք, հասկանում եք, գիտեն։ Հիմա այնտեղ սենց իրավիճակ ա ստեղծվել, էս մարդիկ տեղյակ չեն, տեղյակ չեն, որ պայթյունավտանգ իրավիճակ ա, չգիտեն, որ այնտեղ սենց հարցեր կա, չգիտեն էս մարդիկ։ Ոստիկանական համակարգը շատ կարևոր հարցով ա զբաղված։ Կառավարության շենքի մոտ հազարներով լցված են, ուրեմն դաչայի մոտ հազարներով լցված են, նայեք այդ միջպետական ճանապարհը հազարներով ոստիկան ա, ամեն մի մետրի վրա մի հատ ոստիկան, մի հատ ոստիկան, մի հատ ոստիկան, էդ էլ քիչ ա, արանքում մի քիչ տեղ ա մնում, մի մետր, էդ էլ բերում ա Բա մի փրկարարներին։ հատ հարցեք ում հաշվին, ամեն մեկիս հաշվին, այդ որ միլիոններ ես դնում, Հերոս հարկատուների հաշվին, միլիոններ։ հերոս հարկատուների Հա, հաշվին։ միլիոններ ես ծախսում, Այդ որ արանքն էլ որ մի պաշտպանված հատ լինես։ բաց ա մնում, մի մետր բաց ա մնում, մի հատ էլ փրկարար արանքում ճիշտ դնում, մի հատ էլ արանքը փրկարար, որ պատը, ասենք Երևանից մինչև Տավուշ լինի, պատ կազմե սենց, այ սենց պատ կազմած, մեկ է գնում ա ջիպերը սենց, մի 100 հատ գնում ա, մի հատ ախրանիկ, մի հատ ախրանիկի ախրանիկ, մի հատ ախրանիկի ախրանիկի ախրանիկ, մի հատ կարմիր բերեց, մի հատ սև բերեց, մի հատ կապույտ բերեց,